Մաթեմատիկա առաջին դասարան դաս 37 Ինչ են ցույց տալիս վանդակում գրված թվերը։ Թխվածքաբլիտների ընդհանուր քանակը 4 է։ Իսկ յուրաքանչյուր շրջանակում ունենք 1-ում 1 մինուսում 3 թխվածքաբլիտ։ 3 եւ 1 թվերի գումարը հավասար է 4-ին։ Երկու կողմում էլ թխվածքաբլիտների քանակը նույնն է։ Բարձություն 2 նախ լրացրու վանդակները, ապա կազմիր հավասարումներ։ Վանդակներում պետք է գրենք այն թվերը, որքան բաժակ կամ գազար նկարված է տվյալ շրջանակում։ Օրինակ, կապույտ վանդակում կգրենք 2, կանաչ վանդակում 1, ապա ներկիվում կգրենք 2-ին գումարած 1 = 3, եւ ստացած պատասխանը 3-ը կգրենք կարմիր վանդակում։ Ну ինձևով կվարվենք երկրորդ падկերի հետ։ Կապուտ եւ կանաչ վանդակներուն կգրենք 2, որովհետեւ պատկերված են երկուական գազարներ։ Իսկ ներքևում կգրենք 2-ին գումարած 2 = 4։ 4-ը կգրենք կարմիր վանդակում։ Վարժություն 3. Ըստ նկարների գազմիր հավասարություններ։ Առաջին օրինակը տրված է երկ, 2-ին գումարած 1 = 3, երկրորդը կգրենք։ 2 + 2 = 4 Վերջին падկերի՝ ճիշտ կգրենք 3 + 1 = 4 Վարժություն 4 Նկարներին համապատասխան շարունակիր կազմել հավասարություններ։ Ունենք երկու կապույտ շրջանակ եւ մեկ կարմիր։ Կգրենք 2 + 1 = 3։ Ապա 1 + 1 = 2։ Ներկեւի տողում 2-ին գումարած 2 հավասար է 4, 1-ին գումարած 3 հավասար է 4, 1-ին գումարած 2 հավասար է 3։ Վարժություն 5։ Ներածրու նշված خانակները։ Պետք է նկարենք այն خان աստղիկ, որտեși դրան համապատասխանեն վերևում վանդակի մեջ գրված թվանշանին։ Վարժություն 6. Կանաչ գետերը միացրու այնպես, որ ստանաս բաց բեկյալ, իսկ կարմիրները այնպես, որ ստանաս փակ բեկյալ։ Կանաչ գետերը կարող ենք սկզբից սկսել եւ ավարտել վերջինով, իսկ կարմիրները որ կետից որ սկսենք, այդ պետք է վերադառնանք դարձյալ այդտեղ։ Վարժություն 7. Բուրգերիտակ խնձոր է, տանց, սալոր ու նուր։ Պարզի՛ր, թե ո՞ր միրգը ո՞ր բուրգիտակ է հակնված։ Նուրը կապույտ բուրգիտակ է։ Խնձորը նրից աչ է, տանձից ձախ, նշանակում է մոխրագույն, բուրգիտակ, տանձն է։ Քանի որ տանձից ձախ է, հետեւաբար կանաչ բուրգիտակ տանձն է, իսկ դեղին բուրգիտակ սալորը։ Որն է 4-ի նախորդ տիվը՝ 3-ը։ Տրված թվերից ընտրիր ամենափոքրը։ Ամենափոքրը 1-ն է։ Աննան ունի 2 կարմիր եւ 2 դեղին փուչիկ։ Ընդհանորեն քանի փուչիկ ունի Աննան։ Խնդրի լուծումը այսպիսին է. 2 + 2 = 4։